շատ տրամաբանական հարց եմ բարձրացնում։ Ոստիկանության համազգեստով աշխատողները գտնվում են դահլիճում։ Հարց. ռիսկ կա արդյոք թե ոչ, ձեր ասած անտարբերության կամ մյուսի։ Երկրորդը, ռիսկ ում կողմից եք տեսնում։ Գոնե ասեք ձեր կողմից չեք տեսնում, ես հարցս հանում եմ, թող մնացած իրանց մասին խոսեն։ Պատասխանում եմ, պատասխանում եմ, պատասխանում եմ։ Ինչ։ Հրազենք կրող մարդ կա այս պահին դահլիճում, իմանալ։ Պատասխանում եմ հարցին։ Ոստիկանները հանդիսանում են եւս Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ եւ կարող են մասնակցել դռնբաց նիստին։ Սա մեկ։ Երկրորդ, վտանգների մասին մենք երեկ նիստը չսկսած, հենց առաջի վայրկյանից ականատես եղանք այն անկառավարելի եւ անհասկանալի իրավիճակին, որը ի սկզբանե ծագել էր ձեր պահվածքից, երբ որ դուք չհարգելով, մի րոպե պատասխանեմ, մի րոպե պատասխանեմ, մի ընդհատեք ինձ, հետո ես մեկ մի րոպե պատասխանեմ, պարոն Մեսրոպյան, պրովոկացիա սպասեք, պատասխանեմ, սպասեք, պատասխանեմ։ Հարցից որտեղից է ձեզ չեմ, ինչքան էլ պրովոկացիան է, ձեզ չեմ հեռացնելու դա։ Ես չեմ անում պրովոկացիա, դուք եք անում։ Մի րոպե, հասարակ հարց եմ տալիս, ասում եմ, ռիսկը, վտանգը ումից եք զգում։ Ասեք մեր կողմից է, իմանանք, պատասխանում եմ, թույլ տվեք պատասխանեմ, մի ընդհատեք ինձ։ Ես ձեզ չեմ ընդհատում, մի ընդհատեք ինձ։ Ո՞նց չեք ընդհատում, թողեցիք մի բառ ասեմ։ Մի րոպե։ Դեռ ավելին եմ թողել, որ ասեմ։ Ուրեմն մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Այն պահվածքը, որ արձանագրվել է երեք նիստերից առաջին վայրկյանից, ձեր կողմից, ձեր այդ ուղղությամբ նստած ընկերների, գործընկերների կողմից։ Ինչ պահվածք, մեկնաբանել։ Մտել եք, անունները մենք ենք որոշում։ Մի րոպե, ոնց լավ, մենք ենք որոշում։ Ոչ, դուրսը չենք նստացնելու ձեզ։ Եթե ձեր մեծագույն խնդիրը ոստիկանների դահլիճում գտնվել չգտնվելն է, հարգելի ոստիկաններ, հենց այս վայրկյանին խնդրում եմ դահլիճից դուրս սպասեք և անհրաժեշտության դեպքում ձեզ կհրավիրենք ներս։